Մեկ անգամ եվ շնորհավորում եմ սրտանց, մենք դիվանագիտական հարաբերություններ ենք հաստատել 91 թվականի վերջին օրը, եւ հիմա ունենք արդեն լիարժեք ներկայացվածության հանձինս ձեզ, սա նաեւ խոսում է այն մասին, որ իսկապես մեր հարաբերությունները միշտ եղել են բարձր մակարդակի, քաղաքական եւ մնացած բնագավառներում, եւ հետագա հարաբերությունների զարգացումը նաեւ կարիք ուներ պրեզիդենտ Դեսպանի, հաշվի առնելով նաեւ ձեր փորձը, վստահ եմ, որ իսկապես մենք նոր հաջողություններ կարձանագրենք։ Merci monsieur le président pour ces mots chaleureux d'accueil. Շնորհակալություն պարոն նախագահ ձեր ջերմ խոսքերի համար։ Ինչպես ասացի, Բելգիայի կառավարությունը որոշել է Հայաստանում դեսպանություն բացել, եւ դա անշուշտ շատ կարեւոր է մեր երկկողմանի հարաբերությունների համար։ Պետք է ասել, որ ես հանդիպել եմ Բելգիայի հայ համայնքի մի շատ ներկայացուցիչների հետ եւ բոլորը ողջունում են եւ շատ ուրախ են դեսպանության բացման առիթով։ Դեսպանության բացումը իհարկե կարևոր նշան է այն կարևորության, որը Բելգիան տալիս է Հայաստանի հետ փոխհարաբերություններին։ Parmi les signes importants de soutien que mon pays souhaite apporter à la République d'Arménie,